Հետև եթե ես հետ կնամ երի վերապրողական ինքնության ժամանական հատվածը վեր հիշեն, ես ուղղակի երազեի, որ Facebook-ում որևէ նախարարի կարողանայի շատ անմիջական, շատ արագ հարցեր տալ։ Այսինքն այստեղ հասանելիության և որոշակիորեն նաև հաշվետվողականության հարց կա։ Արդյոք մենք դա ուզում ենք, բայց արդյոք նաև դրան զուգահեռ պետք է լինեն հիմնական ինստիտուտները, որոնք կապահովեն նաև պաշտոնական հարաբերությունները։ Հիմա շատ պարզ մի օրինակ վերեմ, ես վերջերս մի այդպես նամակ էի ստացել աջակցության որոշակի խնդիրների, իրավական զուտ խնդիրների հետ կապված պատգամավորական լիազորությունների շրջանակում միջամտելու, և Facebook-ով էի նամակ ստացել, ես հանգիստ կարող էի և գուցե նաև մի պաշտոնե պարտավոր էի ասել, գիտեք ինձ ինձ պաշտոնապես դիմեք, որպեսզի ես իրավասու լինեմ նաև ձեր խնդիրներով զբաղվել, բայց նաև հասկանում եմ, որ դա ստացվելու է բյուրոկրատական ևս մեկ քան։ Ես շատ արագ Facebook-ում պատասխանեցի, ես սովորաբար, հա, օրական կարող եմ ասել մոտավորապես առնվազն 10 նամակ եմ ստանում Facebook-ում, հնարավորինս փորձում եմ արագ պատասխանել, բայց քանի որ խնդիրը իսկապես իրավական էր, ես խնդրեցի տվյալ անձին ինձ նաև ուղարկել ամբողջ փաստաթղթերը, որպեսզի ես հստակ հասկանամ, որտեղ կարող եմ իմ լիազորությունների շրջանակում միջամտել, որտեղ ոչ։ Դա մի հսկարական զայր էր առաջացրեց, որ ահա դուք ինձ պաշտոնական նամակ եք ուզում և այլև, այսինքն նաև այս հակասությունը կա, նաև ընկալման այս փոփոխությունը կա։ Այո, ինստիտուցիոնալ մարմինները, որոնք են մամլոխ, խոսնակ կլինի պաշտպանության նախարարության և ԱԳՆ-ի դեպքում հենց հստակ այդ պատասխանատվությունը և համաձայն է մամլայի հետ խիստ նաև որոշումներ կայացնելու բլոգում ներկա լինող անձի ներկայությունը խիստ անհրաժեշտություն է, որովհետև մենք ունեցել ենք 2016 և չենք կարող բացառել երբևէ, որ չենք ունենա նման իրավիճակ, և այս դեպքում օրինակ այդ օրերին Արթուր Հովհաննիսյանի դերակատարումը խիստ կարևոր էր և նշանակալի, նույնը նաև Աննա Նախտալյանի, բայց կան ինստիտուտներ, այո, համաձայն է, չի փոխվել մեծ հաշվով, որովհետև կոնթենտ և բովանդակություն չեն գեներացնում։ Այս ստացվում է, որ ինչ-որտեղ այդ պաշտպանիչ չէր, բայց այդ պաշտպանիչ չէրն էլ արդեն չի գործում, որովհետև հիմնականում գործադիր հատկապես մարմին ներկայացուցիչները հասանելի են բավական նաև Facebook-յան դիրույթում։ Այսինքն մենք պետք է այս անցումային շրջանում փորձենք հասկանալ ի վերջո, որն է իսկապես ավելի լավ լինել այդպես հասանելի, նույն Արարատ Միրզանի արձագանքը, օրինակ իր, եթե դա վերաբերեր ազգային ժողով ինստիտուտին, համաձայն եմ ձեզ հետ, ինքը անձամբ չպետք է արձագանքեր, բայց դա վերաբերում էր անձամբ իր անձի հետ կապված մի գործողության, որտեղ գուցե պետք է արձագանքեր, այսինքն էլի քննարկման հարց է, և ես շատ ուրախ եմ, որ նման հարթակներում այս հնարավորությունը ստեղծվում է քննարկելու, բայց չեմ կարող համաձայնել և ասել հնացել այս մարմինը և ինստիտուցիոնալ այս օղակը այլևս անհրաժեշտություն չունենք, բայց մյուս կողմից նաև չեմ կարող համաձայնել նրա հետ, որ չպետք է Facebook-ում այդքան հասանելի լինել, որտեղ այնուամենայնիվ դա ևս հաշվետվականության և հասանելիության մի նոր հնարավորություն է ստեղծում։ Շնորհակալ եմ։